երիտասարդ է, հաջողակ եւ սովորաբար ներկայացնում է իր կյանքի միայն գունավոր կողմերը։ Սակայն նրա ճակատագրական հարվածի մասին եւ ոչ միայն կիմանա քիչ անց։ Բարև ձեզ Մարիաննա, շնորհակալ եմ, որ ընդունել եք հաղորդման հրավերը։ Ես եմ շնորհակալ հրավերի համար, իրոք հաճելի է։ Տեսեք, առհասարակ յուրաքանչյուր ժամանակահատված ունենում է իր հերոսների։ Տվյալ ժամանակահատվածում մենք սովոր ենք ամեն բան ներկայացնել կիսվել հարության հետ եւ իհարկե սոցիալական ցանցերի մեր էջերը լավագույնն են այդ մեր ցանկությունը դրսևորում։ Եվ ինչ խոսք այդ հարթակում դուք ամենապահանջվածներից եք եւ ամենամեծ մասսայականություն ունեք։ Wink 21 Կարծում եմ շատերի միգուցե հեռուստադիտողներից ծանոթ չլինի, բայց այն մարդիկ, ովքեր ունեն Instagram-յան էջ, վստահաբար գիտեն ձեզ։ Եվ հետաքրքիր էր, ուսումնասիրում էի հարցազրույցները, նախապատրաստում էի, որովհետև այսօր բլոգերները նույնքան հանրային են, որքան այլ մարդիկ, օրինակ մշակույթի կամ այլ ոլորտի ներկայացուցիչները։ Եվ այսպիսի մի բան եք ասում տարիներ առաջ, որ այո, ես ազատամիտ եմ, ես սիրում եմ ազատություն, սակայն ազատությունը այնպես եմ օգտագործում, որ կողքից նայելիս չամաչան ինքս ինձնից։ Դա տարիներ առաջ էր, ինչ է փոխվել այս ընթացքում։ Ոչինչ։ Ես մոռացել էի այդ հարցազրույցի խոսքերը, բայց չի փոխվել, ոչ, համամիտ եմ, որովհետև ազատությունը այնպիսի բառ է, այնպիսի երևույթ է, որ պետք է իրեն ճիշտ ընկալել։ Եվ կարծում եմ, այն մարդկանց, ովքեր ում տրված է ազատությունը, իրենք ճիշտ են դա օգտագործում, իսկ ովքեր որ լսել են, փորձել են, արգելքներ են ունեցել, երբ որ գալիս է մի ժամանակահատված, երբ որ ունենում են ազատություն, փորձում են ամեն ինչից հենց օգտվել ու ավելի շատ սխալներ են անում, չնայած յուրաքանչյուրիս համար հարաբերական է սխալները։ Արդյոք դեր պարագայում չի եղել նման բաներ։ Եվ արդյոք արգելքներ չեք ունեցել, որովհետև ժամանակին ինքներդ նշում եք, որ ձեր մայրը բավական խստապահանջ է, եւ նույնիսկ միշտ ասում է, որ այնպես կանես, որ ես որևէ պարագայում չամաչեմ։ Այսինքն կարծես թե այդ ամենը հստակ կար։ Ինչու եմ ես զրույցը սկսում այս հատվածից, որովհետև մենք խոսում ենք ժամանակակից 25-ամյա երիտասարդ աղջկա հետ, ով Instagram-ում կարելի ասել շատերին է ոչ թելադրում եւ հաճախ մենք տեսնում ենք գույներ, ազատություն, որոնք բոլորին չէ որ հատուկ են։ Եվ ըստ այդմ հասկանանք ինչպես հասնել դրան եւ ինչպես դուք եք ասում չամաչել սեփական արարքների համար։ Մայրս ոչ թե ամաչել, այլ այդ ձևակերպումը արել էր նա, համենայն դեպս ասել էր այնպիսի լուսանկար չտեղադրես, որից ես կարող եմ ամաչել, այնպիսի բաներ չանես, որ քանի որ գիտի ինչ մասսայում ենք ապրում, ովքեր են մեզ շրջապատում եւ ցավոք շատերը սիրում են գտնել ինչ-որ մի կետ, երբ որ կարողանան այդտեղից մարդուն նեղացնել, վիրավորել, դրա համար փորձում ես ամեն ինչ անել սիրուն, փորձում ես անել այնպես, որ առաջինը քեզ հաճելի լինի, չսահմանափակվես, բայց ելի եմ կրկնում դրսից էլ, կողքից էլ ավելորդ ինչ-որ բաների չենթարկվես։ Իսկ մայրս մինչ օրս էլ ոչ թե խստապահանջ, այլ ինքը այն մայրերից է, որ կան չէ ծնողներ, որ ավելի շատ ինձ գովում են, իմ բալիկը ամենալավն է։ Ինքը ասում է դա, վստահ եմ բոլորին, բայց ինձ միշտ այ սա էլ որ սենց լինի ավելի լավ, սա էլ որ լինի ավելի լավ ու տարեց տարի անկեղծ կլինեմ, որ այո ավելի ես հղկվում, ավելի ես ուրիշը դառնում, ավելի ես փոխվում ու հուսամ դեպի լավը։ Այն որ դուք փոխվել եք միանշանակ։ Նույնիսկ երբ ուսումնասիրում ես ձեր Instagram-ը, հասկանում ես, որ ժամանակին մի փոքր այլ եք։ Կարծես թե ավելի փոքր եք եւ դա երևում էր նույնիսկ ձեր Instagram-յան ոճից։ Հիմա լուսանկարներն էլ այլ են, ավելի համարձակ են։ Հա։ Կարծում եմ։ Առաջ ավելի համարձակներն եմ ունեցել, ավելի, բայց հա, մեծացել եմ։ Հիմա ի՞նչն է փոխվել։ Մեջս ներսս հասուն եմ ավելի դարձել, ավելի սենց առաջ շատ ավելի սենց կրակոտ էի, ավելի սենց կարող էի խոսել հետո մտածել։ Հիմա ավելի հանգիստ եմ, մտածում եմ խոսելուց առաջ, մտածում եմ։ Այդպես ժամանակը կարծում եմ մարդուն ավելի սենց գնալով ոնց որ սենց դնի իր ճիշտ տեղը
իմ պարագայում ժամանակը թե իրադարձությունները, որոնք կատարվում են մեզ հետ։ Եվ ժամանակը եւ բնականաբար Ինչ իրադարձություններ ձեր կյանքում տեղի ունեցել, որոնք փոխել են ձեզ։ Փորձենք բաց խոսել, որովհետև ես վստահ եմ, որ շատ երիտասարդ աղջիկների համար, դեռահասների համար դուք եք այսօրվա օրինակը, որովհետև նրանց հետաքրքրությունները այլ են եւ բնականաբար Instagram-յան աղջիկը կարող է նաեւ նրանց համար լինել օրինակ։ Փորձենք հասկանալ ինչն է փոխում մարդկանց, ինչն է ձեզ փոխել, ավելի կատարյալ դարձել։ Ժամանակին այսպիսի մի խոստովանություն էի կարել, սա իհարկե սիրային խոստովանություն էր, բայց նշել էիք, որ հետաքրքիր սիրո պատմություն եք ունեցել հեռակա եւ կար տղա, որը պարզապես ձեզ սիրում էր, սակայն ոչինչ չէր անում, եւ դուք ինքներդ ձեզ ասել եք, որ ես դառնալու եմ այն աղջիկը, ում հետ դուք կերազես շփվել։ Ես դարձա Եվ փորձենք հասկանալ այդ ընթացքը։ Շատ հետաքրքիր ընթացք էր, երբ որ դու ըստ քեզ ապրում ես նորմալ, աղջկական եւ քո տարիքին հարիր կյանքով, բայց մեկ էլ կողքից լսում ես, այն մարդուց բնականաբար մենք վիրավորվում ենք ու սրտին մոտ ենք ընդունում այն բառերը, այն խոսքերը, որոնք որ ասում են մեր հարազատները ու սիրելի մարդիկ, տենց է, չէ։ Հիմա երբ որ այդ տարիքում ես սիրահարված էի, ինձ այդ տղայի խոսքը բավականին սենց մոտիվացրեց, որ ես հասկացա, որ ես կյանքում բացի վարդագույնից այլ երանգներ էլ կան։ Ինչ խոսք էր։ Նա մերժել էր ձեզ։ Չէ, ոչ, ուղղակի նույնիսկ չեմ ուզում մտաբերել, հիշել, վատ տեղեր ա տանում, տենց։ Բայց կարող եմ ասել ընթացքը ինչ եղավ դրանից հետո։ Լավ, պայմանական ասենք, սա մերժում էր, պայմանական։ Չէ, մերժում չէր, մերժում չէր։ Լավ, մերժում չէր այդ դեպքում։ Ինչ որ կարծիք։ Կարծիք։ Հա, ինչ որ կարծիք։ Այսինքն կարծիք ինչի պատճառով թե դուք չեք կարող միասին լինել, ճիշտ եմ հասկանում։ Ոչ։ Ոչ, նույնիսկ նման խոսակցություն չի եղել, որովհետև ամեն ինչ եղել է այսպես շատ օթային, շատ գունավոր եւ հերակա, ինչ որ հատուկ տենց չոր բաներ չի եղել, շատ կարճ տենց ռոմանտիկ պատմություններ թերևս իմ համար։ Որը հետք է թողել ձեր կյանքում։ Հետք է թողել այնքանով, որ ես հավաքվեցի, սկսեցի մի այլ ռակուրսից նայել կյանքին ու այնպես անել, որ դառնամ այն մարդը, այն աղջիկով չի ունենա ոչ մի նյութական, ոչ մի բանի կարիք պակաս եւ ինքը իրեն բավարարված կզգա։ Հետաքրքիր բան ասացիք, նյութականը շեշտեցիք, իսկ ես գիտեմ, որ տվյալ տղան, ինչպես դուք եք ասել, հայտնի գործարարի տղա է։ Այո։ Եվ այսպիսի հետաքրքիր խոստովանություն եք արել, որ միգուցե նրան խանգարել էր իր ստատուսը, ինչպես դուք եք նշել։ Բառացի մեջ բերում ձեր միտքը։ Ճիշտ ասած, ենթադրություններ կարող ենք չանել տարբեր ձեր։ Հիմա ես Սա ձեր ենթադրությունն է։ Հիմա ես այդ մարդու ուղեղում չեմ, բայց կարծում եմ կարող է դա լինել պատճառը, բայց ես վստահ չեմ։ Ու անցած պատմություն է, լավ է, որ ես այսօր այստեղ եմ, այստեղում եմ, այս մարդն եմ ու Դա դες մոտիվացրել է աստորեն։ Այդքանը, ինչ որ սկիզբ եւ բան տենց չի եղել, շատ պլատոնական սեր էր, ինչ որ հատուկ այդ բաներ չի եղել։ Ինչևէ հստակ նշեցիք, որ ես պետք է դառնայի այնպիսի աղջիկ, որ չունենար նյութական խնդիրներ։ Այստեղից էլ այլ ենթադրություն է գալիս, այսինքն մինչ այդ կային նյութական խնդիրներ եւ դուք փորձում եք աշխատելով հոգալ դրանք։ Հատուկ կխափեմ, որ ասեմ, ինչ որ նյութական խնդիրներ եմ ունեցել, որովհետեւ այնպիսի ընտանիքում եմ մեծացել, որ ծնողներս ամեն ինչ արել են, որ մենք ոչ մի բանի պակաս չզգանք, լիարժեք մանկություն եմ ունեցել, բայց նշեցիք, թե ինչ մարդ էր ու լավը շերտեր ունի շատ ու հիմա քո պատկերացումներով ամեն ինչ լավ էր, բայց կարա ավելի լավ լինի ու ես աշխատեցի, որ լինի էլ ավելի լավ։ Ինչ եք կարծում, կարողացաք ապացուցել եւ ինքներդ ձեզ առաջին եւ միակ պատճառը ես էի ինքս ինձ, ուրիշներին նույնիսկ իրեն կարծում եմ դրա կարիքը նույնիսկ ինքը չուներ։ Ինձ էր պետք դա։ Կարևորը կարողացաք, համենայն դեպս այդպես եք ասում։ Ես այսօր տեսնում եմ ինքնավստահ աղջիկ իմ դիմացը։ Կարողացա։
Եվ առհասարակ դուք նշում եք, որ թվում է թե ձեր կյանքում ամեն ինչ այսպես գունավոր է, որովհետև մենք սովորաբար մարդկանց հետ սիրում ենք կիսել մեր կյանքի լավագույն հատվածները եւ նույնիսկ այսպիսի մի միտք կա, որ Instagram-ում եւ առհասարակ սոցիալական ցանցերում մենք չենք տեսնում իրականությունը։ Մենք տեսնում ենք այն շատ ավելի գեղեցիկ փաթեթավորմամբ, բայց դուք դրա հետ զուգահեռ նշում եք, որ ձեր կյանքում դժվարություններ շատ են եղել։ Փորձենք նաև ներկայացնել, որովհետև դժվարությունները մեզ կոփում են, ինչպես նաև երբ կիսվում ենք մեր հաջողության պատմություններով, մենք կարողանում ենք օրինակ ծառայել, հատկապես երբ ունենում ենք հստակ դեռահաս լսարան, ինչը ձեր պարագայում միանշանակ է։ Հա։ Դժվարությունների մասին խոսել սիրում եմ, չեմ սիրում ծածուկ պահել։ Instagram-ը ուղղակի այնպիսի տեղ է, որ դու ուզում ես գեղեցիկը տաս, սիրունը, բարին, գունավորը, որովհետև հենց այդ են սիրում, այդ են նայում, դրանով են մոտիվացվում մանավանդ դեռահասները։ Բայց դա ինչ որ առումով նաև կեղծ է, որովհետև կյանքում ամեն բան այդքան լավ չէ, իսկ մենք անընդհատ փորձում ենք ներկայացնել կյանքը շատ ավելի գունավոր, քան այն կա։ Չէ, համամիտ այսպես կբացատրեմ, այն ինչ որ կա օրինակ իմ Instagram-ում դա իրականությանը համապատասխանում է, բայց դա չի նշանակում, որ ես չունեմ դրանից դուրս կյանք, որտեղ որ ես անկեղծ եմ, որտեղ ավելի անկեղծ եմ, ուրիշ կողմերել եմ ցույց տալիս, ուղղակի էլի եմ կրկնում, դա այն հարթակն է, որը որ ունի իր պահանջները, եւ դուք փորձում եք դրանք իրականացնել, ինչ որտեղ նաև մտցնել քո իսկ ձևաչափերը, օրինակ ստորիներում այնտեղ քանի որ մնայուն չի ինֆոն եւ լսարանին է ինձ պետք, ես փորձում եմ միշտ պատմել, անկեղծ լինել, այդ այնքան կարևոր է այդ ամեն ինչի մեջ, որ դու չերևաս fake, դու պետքա, հա, դու պետքա իսկական լինես։ Ես այդպես եմ կարծում։ Լավ, փորձենք լինել իսկական, որոնք էին ձեր կյանքի այդ դժվարությունները, որոնց մասին դուք այդչափ նշում եք, այդքան շատ նշել եք, որ իսկապես դրանք շատ են եղել եւ դուք նույնիսկ մի շրջան էր եղել ձեր կյանքում, երբ մտածում եք, որ այլևս ինչից կարող եք հիասթափվել, ոչինչից։ Այո։ Շրջաններ, կարծում եմ յուրաքանչյուրիս կյանքում, մեզի բոլորիս թվում է, որ մեր կյանքում ամեն ինչ ամենաբարդն է։ Ես էլ բացառություն չեմ, ու այո, ես էլ եմ ունեցել դժվար շրջաններ, որոնք էին ձեր կյանքի այդ դժվարությունները, որոնց մասին դուք այդչափ նշում եք, այդքան շատ։ Անով ուզեցել եմ ցույց տալ, որ այնպես չի, որ սիրելի ժողովուրդ, որ իմ մոտ կամ մնացածի մոտ լավ է ամեն ինչ, ձեզ մոտ ոչ։ Մեր մոտ էլ կան խնդիրներ, ինչպես որ ձեզ մոտ։ Մեր մոտ էլ կան դժվարություններ, վատ իրավիճակներ, մարդկային, որ ինքներս չգիտենք ոնց դուրս գանք այդ ամենի տակից։ Հաճախ է եղել նման իրավիճակներ, երբ հասկացել եք, որ լույս չեք տեսնում, ելք չեք տեսնում։ Ես բնավորությամբ այսպես շատ լավատես մարդ եմ ու փորձում եմ յուրաքանչյուր բանի մեջ լավը գտնել, բայց այո, եղել են դեպքեր, որ հուսահատվել եմ, ընկճվել։ Մեր կյանքում ամենաբարդը, կարծում եմ, յուրաքանչյուրիս մոտ դա կորուստն է մեր սիրելի մարդկանց, որովհետև դու սովոր ես, որ իրենք քո կյանքում լինում են։ Իսկ դուք նման մեծ կորուստ ունեցել եք։ Ունեցել եմ։ Ու մենք մարդիկ շատ էգոիստ ենք, մենք սիրում ենք, որ սովորում ենք մի բանին եւ սիրում ենք, որ դա միշտ լինի։ Այսինքն յուրաքանչյուրս առաջին հերթին միշտ մտածում ենք մեր մասին, նույնիսկ երբ որ այդ մարդը բացակայում է, դու իր կարոտն ես զգում էլի քեզ համար։ Ես ենթադրում եմ, որ խոսքը ձեր քրոջ մասին է, հորեղբոր դստեր, ում հետ դուք մեկ բակում եք մեծացել եւ առհասարակ կարծես թե նույն ընտանիքից լինեիք։ Եվ տարիներ առաջ, միգուցե սխալվեմ եւ հստակ չնշեմ, թե երբ է եղել այդ ցավալի դեպքը, սակայն նա ծննդկան էր եւ մահացել էր։ Ես հիշում եմ, թե ինչ էր կատարվում համացանցում։ Ես հիշում եմ ձեր բողոքի ձայնը եւ ես տեսնում եմ ձեր արցունքները։ Ժամանակը կարծես չի բուժում։
Մարյանա, ես տեսնում եմ ձեր արցունքները, տեսնում եմ ձեր ցավը եւ հասկանում եմ, որ ոչինչ չի բուժում, ժամանակը չի օգնում, թեպետ շատ չի անցել, ընդամենը 2 տարի, եթե չեմ սխալվում։ Ամենադժվարը ինչի հետ համակերպվելն է։ Ես հասկանում եմ միգուցե հարցը սխալ է, ձևակերպումը սխալ է, բայց ամեն դեպքում վերջերս միտք է ընթերցում, որ հարազատ մարդուն սկսում ես ժամանակի ընթացքում կորցնել նրա ֆիզիկական կորստից հետո։ Սկզբից արդեն հիշողություններն են այլ դառնում։ Հետո պարզապես նրա ժպիտը սկսում ես արդեն չհիշել եւ կամաց այդպես հասկանում ես, որ նա իսկապես չկա։ Սա շատ բարդ ընթացք է։ Այո։ Համենայն դեպս ինձ մոտ այդպես չի։ Սա այն բարդ կետերից է, որ չեմ սիրում խոսել, դժվար է ինձ շատ։ Որովհետև հիշում եմ շատ լավ, շատ գունավոր ու համամիտ չեմ։ Սա պարզապես կարծիքներ են։ Այո, համամիտ չեմ։ Իմ դեպքում այդպես չի ու երբ որ քո կյանքում, քո ամբողջ կյանքում ներկա է լինում մի լուսավոր մարդ, ով քո տարիքային ընկերն է, քույրն է, ավելին է, չեմ կարծում, որ տարիները կարող են ինչ-որ բան, ես էլ այդպես կարծում, բայց ժամանակը հակառակն է ապացուցում, որ ավելի ամեն ինչ դժվարանում է ու ցավոք երբեք եւ ոչ ոք չի կարող այդ մարդու բաց լրացնել։ Հատկապես ինչն է ամենաշատը կարոտում, ինչի կարիքը կա։ Մենք երբեմն ամենաչնչին եւ ամենատարական բաներն ենք կարոտում, պարզապես զանգը, պարզապես շփումը։ Խոսել, ամեն ինչ կիսվել, քննարկել, խորհուրդը լսել։ Ես գիտեմ, որ հաճախ նման կորուստներից հետո մարդիկ պարզապես նույնիսկ չեն կարողանում հեռախոսից ջնջել տվյալ մարդու անունը։ Եվ սա, այսինքն սկսում ենք կարճել փոքր մանր եւ բաներից, որոնք ոչինչ չեն կարող փոխել, բայց մեզ թվում է, թե այդպես կարող ենք նրանց ներկայությունը զգալ։ Նույնիսկ իմ Instagram-ի մեջ հաճախ գրառումներ եմ անում, կա ինքը իմ հետևորդների շարքում, փորձում ես ամեն կերպ զգալ ներկայությունը, ինքդ քեզ վիզուալ գոնե այդպես համոզես։ Զգում եք նրա ներկայությունը ամեն դեպքում։ Մարդիկ կան, որ այդ թվում նաև իմ հյուրերը, որ պնդում են, որ նույնիսկ ֆիզիկական կորուստից հետո նրանք զգում են իրենց հարազատի ներկայությունը։ Ամեն օր մտովի խոսում են նրա հետ։ Հա։ Երազներ եմ շատ հաճախ տեսնում։ Երազներ, որտեղ ինքը միշտ ժպտում է, միշտ պոզիտիվ էներգիայով իր խորհրդանշ ողել, ինքը այդպեսին է շատ էներգիա, բնավորությունը պոզիտիվ ու այդպես։ Օրս լավ եմ սկսում, երբ որ իրան տեսնում եմ։ Ես հիշում եմ, որ այդ ողբերգությունից հետո ձեր ծննդյան առիթներ, ավելի ճիշտ խնջույքներ, որը նախապես տեսագրված էր եւ ձեր քույրը նույնպես ներկա էր։ Եվ ես երբ տեսա այդ կադրերը մտածում էի, ինչ է տեսնել զգում մարդը, ով հենց հիմա տեսնում է իր հարազատին, բայց նա այլևս չկա։ Ես չեմ նայել, ես մինչ օրս չեմ նայել։ Չեք կարողացել, ուշ չեք կարողացել գտնել։ Ոչ, չեմ նայել։ Դեռ պատրաստ չեմ։ Եվ Մարիանա, ինչը ձեզ օգնեց, որպեսզի կարողանաք շարունակել կյանքը։ Մենք հաճախ ենք օգտագործում կյանքը շարունակում եւ նմանատիպ երբեմն ծեծված թվացող արտահայտություններ, բայց այնուամենայնիվ դա այդպես է։ Ընթացքը շարունակվում է, ուզենք թե չուզենք։ Ինչպես կարողացաք ուժ գտնել եւ շարունակել, ճպտալ։ Շատերը ձեզ մեղադրում էին այսպես, որ Մարիաննան այդքան նշում էր, որ ծանր կորուստ է ունեցել, բայց շատ արագ վերականգնվեց։ Այսինքն երբեմն մենք սիրում ենք մարդկանց տեսնել շատ ավելի սգավոր, տխուր։ Կան օրինակ, երբ ժպտում են, երբ կարողանում են հաղթահարել այս կամ այն ողբերգությունը։ Չգիտեմ, նույնիսկ չեմ լսել նման խոսքեր, բայց եթե նույնիսկ խոսում են, դա խոսում էին բնավորության մասին։ Ես իսկապես դա իմն է։ Ես չեմ ուզում իմ այդ կողմն էլ ցույց տալ, որովհետև
Արդյոք մարդկանց հետաքրքիր է իմ տխուր դեմքը, թե ինչ է կատարվում իմ ներսում։ Ու ես չեմ սիրում ցույց տալ թույլ կողմերը, չեմ սիրում ցույց տալ ցավը, որովհետև էլի եմ ասում, չեմ կարծում, որ դա իրենց հետաքրքիր է կամ պետք է։ Իսկ ինչ վերաբերվում է Իսկ դեպրեսիվ շրջանը երկար շարունակվեց, հաշվի առնելով, որ այսօր էլ մենք տեսանք ձեր արդյունքները եւ հասկացանք, թե որքան մեծ ցավ եք ապրել եւ ինչու ոչ նաեւ ապրում այսօր։ Այդ դեպրեսիվ փուլը, երբ համակերպվում եք, որ նա այլևս չկա։ Հա, ես չեմ համակերպվել։ Միևնույն է չեք համակերպվել։ Ամեն դեպքում դուք ուժեղ աղջիկ եք։ Ինչ-որ լացելու եք։ Ես շնորհակալ եմ ձեր անկեղծության համար։ Սա իրական կյանքն է եւ կյանքում ցավոք սրտի գույները չէ որ միշտ են շատ են լինում եւ ինչպես նշում ենք նաեւ սերն էլ է լինում ցավոք երբեմն լինում են ողբերգություններ որոնք մենք ապրում ենք եւ պետք է կարողանանք դրանք հաղթահարել Ինչ արած ինչ կարող ես անել ոչինչ որ ասում են կյանքը դե շարունակվում է այո ինչ անես ինչ որ բանի թե կարող ես անել արա չես կարող Միգուցե սրանից հետո մենք ավելի շատ սկսենք գնահատել կյանքը, առհասարակ այն վերջին իրադարձությունները, ինչ կատարվեցին մեր երկրում։ Բնականաբար, այո։ Ավելի շատ սեր տանք, միգուցե ավելի շատ ասենք։ Ես այդպես էլ անում եմ, արել եմ, ու հիմա շատ ավելի եմ խոսում, ասում, որ սիրեք իրար, դրականը տվեք բարին, որովհետև իսկապես դու չգիտես քո վաղվա օրը, ցավոք։ Լավ էլի գիտակից ապրեք ու գնահատեք յուրաքանչյուր պահը, որովհետև տեսնում ենք, որ չես կարող ասել, չես կարող իմանալ, թե ինչ կլինի։ Դրա համար փորձում եմ ես էլ իմ հերթին գնահատել, սիրել ու սիրվել։ Ձեր պարագայում չասված խոսքեր չկան քրոջ նկատմամբ։ Ամեն բան ասել եք։ Նա գիտեր, թե որքան շատ էիք իրեն սիրում։ Իհարկե, չկար։ Ոչ, նույնիսկ երբ որ ինքը հղի էր, ես այդ ժամանակ ԱՄՆ-ում էի ու ծնունդներ իրա, ինձ ասել էր լիքը քաղցր բաներ կբերես ու շատ լավ հիշում եմ, տենց ճամպրուկիս կեսը իրանն էր, չէ, չի եղել։ Իդեպ նոր օգտագործեցիք սիրել, սիրվել արտահայտությունը, բայց կարծես թե այդ առումով փակ եք Եվ որքան էլ թվում է թե ձեր ինստագրամյան կյանքը բոլորը տեսնում են եւ բոլորը ամեն բան գիտեք, միայն վարկածներ կան։ Փակ եք պահում, որովհետեւ անձնական կյանք չկա, թե փակ եք պահում, որովհետեւ հասկանում եք, որ ձեր երջանկությունը չպետք է մյուսներին լինի։ Հիմա որևէ պատասխան տալու դեպքում էլի կսկսեն ենթադրություններ անել, ուղղակի ունեցել եմ փորձ Լիլիթ, երբ որ հանրային եմ պահել անձնականս ու հասկացել եմ, որ դա մի ձևի մարդկանց աչքերում իրենք սովորում են դրան ու այլ կերպ չեն պատկերացնում եւ երբ որ ես իմ կյանքում կկայացնեմ այնպիսի որոշումներ, որոնց մասին պետք է արդեն հանրությանը հայտնել, անպայման նրանք դրա մասին կիմանան։ Շնորհակալ եմ ձեր անկեղծության համար, շնորհակալ եմ, որ կարողացաք ներկայացնել ձեր կյանքի թերևս ամենաբարդ էջը եւ կիսվեցիք մեզ հետ։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ հրավերի համար, անկեղծության համար, ինձ էլ էր հաճելի։ Եվ վերջում նկարահանման աջակցելու համար շնորհակալություն եմ հայտնում Դինա Թևոսյան Բյութի ցենտրին։ Հասցե Բաղրամյան 85 կհանդիպենք։